Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ներողություն, կներկայանաք։ Քաղաքացիական անձը զինվորներին ուղղորդում եք, կներկայանաք։ Դուք լրատվական ծառայությունից են, խնդրում եմ ներկայանաք, ով եք, որ չեք թույլ չեք տալի զինվորներին նկարահանել եւ նաեւ ուղղորդում եք ինչ անել։ Կներկայանաք քաղաքացիական անձը, ինչու եք ուղղորդում զինվորականներին եւ ասում արագացնել։ Դուք կարող եք չներկայանալ, բայց Դիլիջանը փոքր քաղաք է, ես ձեզ դեմքով ֆիքսեցի եւ մենք շուտով կիմանանք, թե ում եք ներկայացնում։ Տղաներ բարձրացեք մստով, սպաներից։ Ինչու է քաղաքացիական հակոստով սպան ուղղորդում։ Ասած աշխատանքային օր։ Դուք եք կամազ ուստի։ Շապանջի եկել են։ Ինչո՞ւ։